Ցավերը մեջքի շրջանում, գոտկա տեղում, թիակների միջև կամ ուսերին, շատ շատերը ծանոթ են նման խնդիրների հետ։ Քանի դեռ ցավերը հաճախ չեն և ուժեղ չեն, մենք սովորաբար փորձում ենք գիմնաստիկայի միջոցով, մասաժի միջոցով հաղթահարել նրանց։ Բայց եթե ցավերը դառնում են շատ ուժեղ և հաճախ, արդեն պետք են ավելի լուրջ մեթոդներ։ Այսօրվա օրով շատ էֆեկտիվ և անվտանգ մեթոդ է ցավազրկման համարվում բոտուլինոթերապիան։ Մասնագետը կատարում է բոտոքսի ներարկումներ համապատասխան կետերում և ճիշտ մոտեցման դեպքում մասնագետի մոտ 10 հիվանդից 7-ը ունենում են զգալի ցավերի նվազում, ընդհուպ կարող է մինչև լիովին անհետացում։ Սովորաբար ցավերը կարող են ցավազրկվել մինչև 3-ից 6 ամիս։ Անկախ նրանից, ինչ դիագնոզ է դրվել, օրինակ՝ ճողվածքներ, օստեոխոնդրոզ, բեղտերևի հիվանդություն և այլն, բոտոքսը համապատասխան լոկալիզացիայի ցավերի դեպքում շատ պացիենտների մոտ զգալի ցավերը նվազեցնում է։ Մենք կպատասխանենք բոլոր ձեր հարցերին և դուք կարող եք գրանցվել խորհրդատվության և սրսկման սույն տրված հեռախոսահամարով, որը նշված է վիդեոյի տակ։